Համաձայն պարոն Բաբաջանյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես այստեղ ոչ միայն որպես անկախ պատգամավոր եմ հանդես գալիս, այլև որպես հանուն հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի ներկայացուցիչ եւ մեզ բոլորիս հետաքրում է, թե ինչպես է ի վերջո հանգուցալուծվելու ներքաղաքական ճգնաժամը մեր հանդիպումներում։ Ես վերահաստատեցի մեր կուսակցության դիրքորոշումը, որ ելքը արտահերթ գործընթացներն են, արտահերթ ընտրություններն են, եւ լավ է, որ դուք մարտի 1-ի հանրահավաքում վերահաստատեցիք հանձնարարությունը գնալու այդ ճանապարհով։ Ես ուզում եմ, որ դուք մասնավորեցնեք մի քանի կարևոր իրողություն, որ արեցիք հանրահավաքում։ Ասացիք, որ ստեյության տպավորություն էր, որ նախագահի հետ հանդիպումից հետո որոշում կա օրենսդրական փոփոխություններով որոշ լիազորություններ այս պահին փոխանցել նախագահին, կամ սխալ եմ հասկացել։ Հասկանանք, ինչի մասին է խոսքը այս մասով։ Երկրորդ, արտահերտ ընտրությունները խորհրդարանական մոտավորապես երբ եք պատկերացնում, եւ արդյոք արդեն քաղաքական ուժերի հետ քննարկումներ սկսելու, այսպես կամ արդեն սկսել եք նաև ժամկետների վերաբերյալ պատկերացում ունեք, թե ոչ։ Եվ երրորդ, սահմանադրական փոփոխությունները նախագահական կամ կիսանախագահական կառավարման համակարգի անցնելու վերաբերյալ մոտավորապես երբ եք պատկերացնում։ Դուք ասացիք աշնանը հոկտեմբերին, նոյեմբերին, բայց որքանով է դա իրագործելի։ Այս ամբողջական ժամկետները լավ կլինի, որ հիմա ներկայացնեք, որտեղ ի վերջո նաև քաղաքական ուժերը սպասում են այսպես հիմնարար պատասխանների, ինստիտուտները, եթեում վստահ եմ, որ նախագահը այս պահին կուզեր նաև մասնակցել այս խոսակցությանը, հեռավար լսելու, հասկանալու այն մտադրությունները, որ ունի կառավարությունը, որ ունեք դուք, պարոն վարչապետ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համեցեք, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ, պարոն Բաբաջանյան, հարցի մասին։ Նախորդ առաջարկի հետ կապված արտահերթ խորհրդանական ընտրությունների զարգացումների մասին բազմից ենք խոսել, դա կարծում եմ հիմա չարժե անդրադառնալ, եւ այո, ես առաջարկություն արել եմ այդպիսի, եւ եթե եւ շնորհակալ եմ նաեւ ձեզ եւ ձեր կուսակցությանը, որովհետեւ դեռ այն ժամանակ դուք այդ առաջարկությունը ընդունել եք։ Եվ եթե մեր խորհրդանական ընդդիմության գործընկերները ընդունեն առաջարկը, մենք կունենանք արտահերթ խորհրդանական ընտրություններ համաձայնեցված ժամկետներում, ինչպես եւ ես առաջարկել եմ 2021 թվականի ընթացքում։ Հարցը հնչում, ինչու անել համաձայնությամբ այդ ընտրությունները, որտեղ մենք չենք ուզում անել քայլեր, որոնք դիտարկվեն ի հեճուկսի տրամաբանության մեջ։ Մեջբերվեց սահմանադրության առաջաբանը, նախաբանը հարցերից մեկում, որ մենք ընտրությունները դիտում ենք որպես հանրային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ ընտրությունը գործիք է այդ խնդիրը լուծելու եւ ժողովրդին արտահայտվելու հնարավորություն տալու համար, որ ոչ միայն արտահայտվելու հնարավորություն ունենան մեր այն սիրելի հայրենակիցները, ովքեր հնարավորություն կամ ժամանակ ունեն մասնակցելու կամ կառավարության կամ ընդդիմության կազմակերպած հանրահավաքներին, ոչ միայն նրանք արտահայտվելու հնարավորություն ունենան, այլև հնարավորություն ունենան բոլորը ընտրական տեղամաս գնալով եւ իրենց կամքը արտահայտելով։ Եւ այսպես ենք տեսնում, ելի եմ ասում, արտահերթ խորհրդանական ընտրություններ ինչի՞ է կարևոր, որ մեր խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերը համաձայնվեն որպես հանրային համերաշխությունը վերականգնելու միջոց, եւ կառավարությունը, իհարկե, նաեւ քաղաքական ուժերը պետք է լինեն երաշխավորը, որ այդ ընտրությունները տեղի կունենան ազատ, արդար, օրինական պայմաններում։ Եվ ես արդեն հրավեր հղել եմ առաջին հերթին խորհրդանական ընդդիմության ղեկավարներին, եւ ես պլանավորում եմ առաջիկա օրերին հանդիպել, եւ հույս ունեմ, որ այդ համաձայնությունը ձեռք կբերվի։ Արձագանք։
Pan Varchapet, naev այդ օրենսդրական փոփոխությունների վերաբերյալ ձեր արձանագրումը կուզեմ, որ ավելի մանրամասնեք եւ կիսանախագահական կառավարման անցնելու այդ հայտարարությունը, մենք համանդրական փոփոխություններ այս տարի ենք նախատեսում աշնանը, ընտրություններից առաջ, ընտրություններից հետո, մի քիչ բարձաբանեք խնդրումը։ Կրկին համալուսան փոփոխությունները այնպիսի մի երևույթ են, որ որևէ կերպ չի կարելի անել հայն ի հեճուկս, այլ պետք է անել համագործակցված կառավարության, ազգային ժողովի, հարաբերության նախագահի, քաղաքական ուժերի միջև, եւ ես այդ հարցը առաջ բերելով որևէ կոնկրետ բովանդակություն նկատի չեմ ունեցել, ես նկատի ունեմ, որ քանի որ մենք ունենք իրավիճակ եւ համանդրության գործունակության հետ կապված էլ հարցեր կան, եկեք անդրադառնանք եւս մեկ անգամ այդ հարցին, եւ եթե տեսնենք, որ հանրային համերաշխության վերականգնման համար կարելի է օգտակար կլինի այն հոդվածների խմբագրումը, որոնք ընդունվում են ազգային ժողովի կողմից, գնանք այդ ճանապարհով, եթե տեսնենք ոչ, ուրեմն արդեն հանրակրվեի տարբերակով, եթե հանրային քննարկումների մեծամասնությամբ եզրակացությունը կլինի, որ կառավարման կիսանախագահական համակարգը այնուամենայնիվ ավելի էֆեկտիվ է, էլի, այսինքն ես նկատի ունեմ, քննարկումների դաշտը պետք է բաց պահել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկեր։